Բաղացնել ձեր տեղը, Սոս Ավետիսյան, համեցեք։ Շնորհակալություն, հարցը սողում եմ կառավարությանը, ապրիլի 3-ին հետք պարբերականում Սիմոն Հովանիսյան անունով անձը, որը մասնակցել էր ռազմական գործողություններին, բաց նամակ է գրում, որտեղ պատմում է այն դժվարությունները, որի միջով ինքը անցնում է բյուրոկրատիայի տեսանկյունից, որ վիրավորում է ստացել և իհարկե պետք էր օգնություն տրամադրվի պետպատվերի շրջանակում։ Այնտեղ նշված է, որ թղթերի էպիկրիզների պակասի պատճառով կամ չգիտեմ միասնական դատաբազա չունենալու պատճառով ինքը շատ ու շատ գերատեսչությունների է դիմում, դիմումա չեն պատասխանում։ Ես ուզում եմ երևի թե պաշտպանության նախարարին հարցնել, չնայած այստեղ նաև առողջապահության նախարարության հարցը կար, սոցապի հարցը կար, ի վերջո ինչպես կարող ենք կարգավորել, որ մեր քաղաքացիների նկատմամբ այն հոգատարությունը, որ իրապես ես կառավարություն ունի, արտահայտվի նաև բյուրոկրատական որոշակի քաշքշուկների պակասությամբ։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Արաքելյանը, համեցեք պարոն Արաքելյան։ Շնորհակալություն, ձեր նշած դեպքին ծանոթ ենք, բաց նամակին, խոսքը վերաբերվում է կառավարության կողմից ոչ ծանր վիրավորում ստացած անձանց 500 000 դրամ ֆինանսական աջակցությանը։ Գործընթացը հետևյալ կերպ է տեղի ունենում, հաշվի առնելով, որ այդ անձանց մի հատվածը ստացել է թեթև վիրավորում և բժշկական հաստատություններում նաև պատերազմի օրերին է եղել այդ թեթև վիրավորումները պատշաճ հաշվառում կամ քանի որ բուժումն էլ եղել է կարճաժամկետ, հնարավոր է 1 օր կամ նույնիսկ մի քանի ժամ, հնարավոր է, որ որոշ անձանց տվյալները պատշաճ ձևակերպված չլինեն և փոխանցված չլինեն։ Այս պահի դրությամբ արդեն մոտ 6000-ից ավել քաղաքացիներ այդ աջակցությունը ստացել են, ընթացքում որոշակի խնդիրներ առաջացել են այդ մասով, նաև կառավարության վաղվա օրակարգում ներառված է հայցվել, որ այդ ծրագրի շրջանակներում որոշակի փաստաթղթերի փոփոխություն կկատարվի և ժամկետն էլ կերկարաձգվի։ Այո, չենք բացառում, որ լինում են որոշ դեպքեր, որ փաստաթղթերի խնդիրների պակասով կամ բազաներում, նաև աջակցության այլ ծրագրերում, բազաներում ոչ պատշաճ ամրագրման դեպքում քաղաքացիները ստիպված են լինում իրենց իդենտիֆիկացումը մեկ անգամ ևս իրականացնել, այդ մասով և մեր նախարարությունը և մեր գործընկեր նախարարությունը անում են առավելագույնը, որ առավել ևս պատերազմի հետևանքով տուժած քաղաքացիները ավելորդ քաշքշուկի մեջ չլինեն, բայց կարող ենք փաստել, որ մեծ մասամբ կարգավորները այնպիսին են, առավել ևս բոլոր ծրագրերի հիմքում դրված են բացառապես էլեկտրոնային դիմումները և պետական բազաներից օգտվելը և ավելորդ փաստաթղթերի անհրաժեշտություն գրեթե բացակայումը։ Արձագանք։ Շնորհակալություն, այդ շատ կարևոր է, որովհետև ես կարծում եմ, որ եթե նույն չեն գրանցվում դեպքերը, պետք է դրանով լինի հետագայում գուցե հետաքննություն, ասենք թեկուզ եթե ինք 2 ժամով ա մտել հիվանդանոց ինչ-որ թեթև վիրավորման պարագայում, պիտի իմանանք, ի վերջո այս մեկ միասնական բազաներին անցնելը պետության համար առաջնային է ոչ մենակ պատերազմի հետևանքով, մենք սա մասին խոսացել ենք նաև կորոնայի ժամանակ ու գիտեմ, որ դժվար է թղթաբանությունից դուրս գալը, բայց ես կարծում եմ, որ եթե մենք ունենանք միասնական բազաներ, ապա հնարավորություն կունենանք խուսափել ես ամեն ինչից, որովհետև իրապես կառավարությունը փորձում է հոգտան իր քաղաքացու մասին, բայց շատ անգամ իր տվյալները, տվյալների պակասությունը, փաստաթղթերը, իրավական դիտարկումները թույլ չեն տալիս ավելի ճկուն ու քաղաքացու միտված սպասարկում ապահովել։ Եվ այստեղ մենակ խնդիրը բազաները չի, այստեղ աշխատակազմի ձևերն են, այստեղ նաև որոշակի իրավական քաշքշուկներն են կամ բարդացված օրենքները, որի շուրջ կարծում կարող ենք ընդհանուր առմամբ աշխատել։ Շնորհակալություն, այդ ուղղությամբ կարևոր հարց եք բարձրացնում, աշխատանքները կատարվում են բնակության սոցիալական կարգավիճակների կամ տեղեկատվության մասով, այո, այս պահին պետական համակարգում բազմաթիվ բազաներ են առկա և այս պահին աշխատանքներ են կատարում այդ բազաները միավորելու կամ ինտեգրելու փոխադարձ ինֆորմացիայի, սակայն ցավով պետք է փաստեմ, որ շատ դեպքերում նաև քաղաքացիները իրենք պատշաճ չեն իրենց սոցիալական կամ այլ քաղաքավիճակը ամրագրում, մասնապես նույն երեխայի ծննդյան դեպքում, բացի ծննդյան վկայականից, ունենք անհրաժեշտություն գրանցելու նաև բնակության պետական ռեգիստրում, որը շատ հաճախ քաղաքացիները չեն անում, չեն գրանցում նաև ամուսնությունը, հետևաբար շատ հաճախ քաղաքացիների ոչ պատշաճ գրանցումները իրականացնելու արդյունքում մենք այդ տեղեկատվությունը ուղղակի չենք կարողանում տիրապետել։ Շնորհակալություն, Տաթևիկ Հայրապետյան։ Շնորհակալություն,
Հարցս ուղում եմ Արտաքին գերատեսչության ղեկավարին։ Պարոն նախարար, վերջերս մեր հանձնաժողովը